Բարև ռադիո լսող բարեկամներ, եթերում կրկին սոցարթակն է, ես Լիրա Ղալայանն եմ, հաղորդման հեղինակն ու վարողը։ Առաջիկա րոպեներին մնացեք մեզ հետ և տեղեկացեք սոցիալական ոլորտին վերաբերող հիմնահարցերին։ Նաև ձեր առաջարկություններով աջակցեք մեզ վերհանել այնպիսի խնդիրներ, որոնք դուրս են մնացել մեր տեսադաշտից։ Այսօրվա ծրագրում անդրադառնալու ենք գյուղական համայնքների, մասնավորապես Մարտակերտի շրջանի Կոճողոտ գյուղի հիմնախնդիրներին։ Ռադիոլուսողներին նախ մի փոքր տեղեկատվություն հաղորդեմ գյուղի մասին։ Կոճողոտ, գյուղ Մարտակերտի շրջանում, շրջկենտրոնից 40 կիլոմետր հարավ արևմուտք, 1100 մետր բարձրության վրա Թարթար գետի աջ ափին։ Տարածքը 1599 հեկտար։ Գյուղում և շրջակայքում պահպանվել են ամենափրկիչ վանքը 13-րդ դար, Սուրբ Աստվածածին եկեղեցին, Բղրամախաչ, Էլչին խաչ և այլ սրբավայրեր։ Այժմ գյուղում բնակվում է 534 մարդ։ Բնակչությունը հիմնականում զբաղվում է անասնապահությամբ և բանջարաբուծությամբ։ Իսկ առավել մանրամասն լսենք գյուղապետ Լուսինե Ղալայանին։ 2012 թվականից աշխատում եմ Կոճողոտ գյուղ համայնքում որպես ղեկավար։ Համայնքը ունի 141 տնտեսություն, բնակիչների թիվը կազմում է 534 մարդ։ 2018 թվականին գյուղում ծնվել է 8 երեխա, հիմնականում գյուղը զարգացող գյուղ է։ Բնակչության հիմնական զբաղմունքը հողագործությունն է և անասնապահությունը։ Տղամարդկանց գերակշիռ մասը աշխատում է բեզ մեծացում, իսկ կանանց մեծամասնությունը աշխատում է տնամերձ հողամասերում իրենց տնտեսությամբ զբաղվում։ Լուսինե Ղալայանը գյուղի առաջնահերթ խնդիրներից ամենակարևորը համարում է ոռոգման և խմելու ջրի խնդիրը։ Շնայած գյուղում կատարվել է որոշակի աշխատանքներ, սակայն գյուղ ունի տնտեսական զարգացման հիմնական խնդիրներ։ Առաջինը խմելու ջրի ջրամատակարարման ցանցի ապամոնտաժում, քանի որ ներքին ցանցը անցեկացված առանց հաշվի առնելու գյուղի ռելիեֆը և անբավարար ջրի պաշարը։ Կենտրոնական Խոճողոտ գյուղ տանող ճանապարհը ենթակա է կապիտալ վերանորոգման։ Ունենք նախադպրոցական 3-5 տարեկան 32 երեխաներ, սակայն չունենք մանկապարտեզ։ Կապիտալ վերանորոգմանը ենթակա նախկին հանդիսությունների շենքը։ Գյուղը գազաֆիկացված չէ, չնայած կառավարության պետության կողմից կատարվել է որոշակի աշխատանքներ բազմազավակ ընտանիքների, զոհված ընտանիքների համար, սակայն գյուղացիների մեծամասնությունը զգում է տների վերանորոգման կարիք, շինանյութի կարիք, վարչակազմի տրամադրում է բնակչությանը շինանյութեր, միևնույն է ժողովուրդը դժգոհության առիթներ ունի։ Այս տարիների ընթացքում քանի բնակարան է կառուցվել բազմազավակ ընտանիքների համար։ Այս տարիների ընթացքում բազմազավակների համար գյուղում կառուցվել է 3 բնակելի տուն, զոհված ընտանիքների համար 4 բնակելի տուն, ընթացքի մեջ 2 բնակելի տուն բազմազավակների համար, եւս 1 բնակարան ընթացքի մեջ զոհվածի ընտանիքի համար։ Տիկին Լուսինե, հիմնական այնուամենայնիվ դուք նշեցիք բազում խնդիրներ, որոնք այս կամ այն կերպ լուծվել են գյուղում, համենայն դեպս ինչպես Արցախի մի շարք գյուղերում, այդ թվում նաև Կոճողոտում, բնականաբար տեսնում ենք, որ հրատապ լուծելի խնդիրներ կան, ըստ ձեզ որոնք են այդ խնդիրները, որոնք առավել հրատապ լուծման կարիք ունեն։ Անգյուղում ավելի հրատապ խմելու ջրի կարիքն աշացկացվում։ Մանավանդ ամառային սեզոններում վեճերի կռիվերի առիթա ստեղծվում, չի հերիքում ջուրու։ Երկրորդու ես գնախնդրեի գազաֆիկացում։ Նշեմ, որ նշված խնդիրներից մանավանդ գազաֆիկացումը այդքան էլ հեռու չի գյուղից, քանի որ գազաֆիկացման խողովակները գյուղից գտնվում է 3 կիլոմետր հեռավորության վրա, և ըստ ինձ հնարավոր է այդ հարցին լուծում տալ։ Ինչ կասեք մանկապարտեզի խնդրի մասին, այգում նախադպրոցական խմբեր գործում են դպրոցում։ Գյուղում նախադպրոցական խմբեր չկան, որովհետև թիվը չի երիքում։ Իսկ մանկապարտեզի հարցում ինչ։ Մանկապարտեզի հարցում բեզ մեծ փակբաժնի տիրական ընկերության կողմից գյուղին տրամադրվում է մոտ 23 միլիոն դրամ մանկապարտեզ կառուցելու համար։ Դա դեռևս ընթացքի մեջ է։ Գյուղում հարցանիքներ հաճախ են տեղի ունենում։ Ցավոք պետք է նշեմ, որ այս պահի դրությամբ գյուղը հետաճի ապրում, որովհետև մարդիկ սոցիալապես անապահով են, երիտասարդությունը չի ամուսնանում սոցիալական խնդիրների պատճառով։ Ամուսնացածների մի մասն է տեղափոխվում քաղաք, արտերկիր, ապրուստ հայթայթելու համար։
Ուրախությամբ պիտի նշել, վերջերս Հայաստան համահայկական հիմնադրամի կողմից գյուղում կառուցված համայնքային կենտրոնի մասին, ինչն իրենից ներկայացնում է երկհարկանի բազմաֆունկցիոնալ շինություն, որն իր մեջ ներառում է գյուղապետարան, հանդիսությունների դահլիճ, գրադարան, համակարգչային սենյակ, բուժկետ և նախասրահ։ Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցներով 2017 թվականին գյուղում կառուցվել է համայնքային կենտրոն։ Երիտասարդությունը հիմնականում ազատ ժամանակ անց է կացնում համայնքային կենտրոնի խաղասենյակում։ Գյուղում գործում է միջնակարգ դպրոց 69 աշակերտներով։ Պարապմունքները անց է կացնում նորակառուց շենքում, թեկուզ շենքը նորակառուցա, բայց հիմնականում ունի մարզադահլիճ։ Գյուղում նորակառուց ժամանակաբարձական կետ ապահովված է ժամանակակից ցարքավորումներով։ Գյուղում տեղադրված է անշարժ բջջային հեռախոսակապ, ինտերնետ կապ, գործում է մեկ միկրոավտոբուս Ստեփանակերտ կոճողոտ, կոճողոտ Ստեփանակերտ ուղիով։ Չունենք ոչ մի տրանսպորտային կապ շրջանի հետ։ Ցավոք, ինչպես հանրապետության գրեթե բոլոր շրջաններում ու գյուղերում, կոճողոտում եւս բազմազավակ ընտանիքների խնդիրները շատ են, ինչ որտեղ նույնիսկ անլուծելի թվացող։ Գյուղապետարանում պատահաբար հայտնված բազմազավակ Մայր Օքսաննայի խոսքում կաշկանդվածություն տեսանք, հայացքում էլ անթաքույց թախից։ Բնակում եմ Կոճողոտում, 6 երեխա ունեմ, մեծ տղաս բնակումն է Ծառայում։ Ներկայությամբ ինքը առողջական խնդիրն է ունի, բայց ես կարողջում եմ առողջական խնդիրներ լուծեմ, խնդրում եմ Վարյուրան բերեք Ստեփանակերտ հոսպիտալ առողջական խնդիրներ լուծեմ։ Ինչ խնդիրներ ա Վարյուրան առողջական խնդիրներ։ Ինքը այնտեղ պոստում ուշաթափողա, իրեն գլաննե ունի, պիտի կտրվի։ Փող չլա բարո կարանտանեմ։ Ինքը վարչացալա բանակը արդեն տես մնացալա։ Ինքը ուշաթափողա, իրեն մներնա հիվանդացալ Ջաբրայիլա ծառայում, իրան վարտարան Հայաստան սերժանտական, ընդեղ իրան ուները տես տերա։ Պետք է փաստել, որ բազմազավակ ընտանիքների համար պետության հովանավորության բնակարաններ են կառուցվում, որից առաջիկայում կոգտվի նաև մեր հաղորդման առաջին հերոսը, ում ամուսնու եղբայրը արցախյան Գոյամարտինը հատակ է, ամուսինը վատառողջ, անչափահաս 5 երեխաներից մեկն էլ հաշմանդամ, սակայն թե երբ այդ պայծառ առավոտը կբացվի այս ընտանիքի համար, դեռևս պարզ չէ։ Որպես բազմազավակ պետություն ինձ հետ բնակարան է սարքում, ներկայությամբ հալապարտած չի։ Իմ սկս որ կշտեն եմ կնում։ Փոխեք այդ անչափահասն։ Անչափահասն, հա, մին 6 տարի է հիվանդ, կարողջում տանեմ բուժման։ Ես հիվանդ առողջական խնդիրներ ունեմ, ինչ գործանում եմ, իրան առողջությունն էլ չի ներում, զորավարությունում եմ, նպաստում ապրում, ուտել ամուսնուս աշխատավարձ։ Կարողջում սե զորան եկալ հասարսես տե։ Ոնավ կարողջում շորկե մաշինով առնստում, տեմբերում բավշե չեմ կարում։ Զրուցեցինք նաև թոշակառու Լաուրա Ադամյանի հետ, ով հորդորեց նման հաղորդումների ժամանակ առավել շատ եթերաժամանակ տրամադրել խնդիրների վերհանմանը։ Երկար տարին է ծնված ստեղ, 5 երեխա ունեմ, բոլորն էլ ստեղ են, 2 տղաս բանակը ծառայում է, ինը ընկերը ծառայում է, ինը վիրավոր տանը, ոչ մին աշխատանք չկա նրա համար։ Արդյոք վիրավոր տղա է, խչն տեղ տան, որ ինքը գործ անի։ Ասում է, ես կարամ չում ծանր գործ անեմ, ապերացի առատ ձոբը, վեննել ինվալիտ, նա ընտանիքը հուսպահ է, չապահաս երեխան է ունի, աշագերդն է ունի, նա հանքուս պիտի ապրին, մեծահասավ ծնողն է ունի, ամուսինիս երկար տարին է աշխատալա, ամեն պոստում, գերազանց, ոչ մինի դրգող իլել չի։ Հիմա թոշակառուվա տաննա ոչ մին աշխատանք էլ անում չի, արդյոք են տղան որ աշխատում չի, ինքը ընտանիքը 7 շուրջ ենք մեր տանը, իրան երեխեքը պահի, իրան թոշակառը ծնողն են պահի, ծնողն են պիտի իրան թոշակավը տղեն ընտանիքը բավարարի։ Տիկին Լաուրա, գյուղի խնդիրներից մի փոքր պատմեք։ Գյուղը շատ անհարմար վիճակում է, որովհետև հանգիստ քնելու ճանապարհին 5-6 տոն կա այնտեղ աղբանոցը, այդ տները 4 անգյուն ու վեր փափած, այս անգյուն այն անգյուն, եթե կամ ելանմա պամպերսն են ծալափարն են փրփրում են մեր տանը գրիշին վերև, ոչ մինը տրահմասին, ոչ մին խոսում չի։ Դիմել եք գյուղապետարան, գյուղապետը տեղյակ է ձեր խնդիրների մասին։
Գյուղապետը տեղյակը դիմալն ինքնին եկալա, ես ասում չունտա իմ ասածս առաջ, եկալա շնորհակալությունում հայտնում, ընդեղ վե նկացալ եւ նահանց ամոթանք տվալ, վար ետախպը թափելիք, կարակ ամը իմ ընտանիքը մինի ավտոկը, ձեր աղբերը թափեք ձեր մաշինեն, տանեն հեռու շպրտեք, բայց էլի չեն լսում, կարող են դեմ մարդ չապրում, մունքը շինեցի ինք ստղել ըպրելականակ, միջև էր, կրվեն զոնայա, ոզմա մեզ կտորեն, ոզմա մեզ ապահովեն, մունք շենմը ծնվալնք, շենմն էլ ապրումա, իմ ընտանիքս լող։ Գյուղի զարգացման իրենց տեսլականները ներկայացրեցին նաև խորհրդային տարիներին ղեկավարման մեծ փորձ ունեցող երկու թոշակառու այրեր՝ Ռոմա և Աշոտ Ադամյանները։ Աշխատալով տարբեր բնակավարներում, ստացալով բարձրագույն կրթություն, գյուղում ապրում ենք, գյուղացին գյուղացիա հողով, հողից չենք օգտվում, որը հետև չի մշակում, ունենք 120 հեկտար հողատարածք վարելահող, չի մշակում, կախված տեխնիկայի բացակայությունից։ Խոտահարք է տարածքներն էլ լրիվ բաց թողված, ինչքան վարելահողը ցնոկտյուն, այն առումով որ հեշտ անդե կործանելով։ Բոլոր խոտահարքի տարածքները քոլ քար կոխելա ամայի վաղեմի նման։ Գյուղում ապրես չնաս դրսից ծոր են առնես, պիրիս խոզուտ, հավոտ, ճոտուտ պահես։ Վերևից էլ օգնություն չկա, ասենք մենք պակաս ու խոք չունեին, դեն չունեմ ասելու, բայց ինչու կառավարությունը ինչի հետի է, նախե չի ցավում, ուզում է լիցենզային վիճակով տեխնիկային տալիս, ասենք չունեն, թոտան, մեկի վարկի ձևով, ժողովուրդը ժամանակի ընթացքում այդ գումարը հավաքեն, վեր չփակվեն, միայն թե հողերը մշակվեն։ Ծնվել եմ այս գյուղում, ապրում այս գյուղում, սովորել եմ այս գյուղում, կրթություն ստացել, բարձրագույն կրթություն, աշխատանքի մտել, ղեկավարչական հաստիկից 58000 ռուբլ ծածան թոշակ։ Պատճառությունս 8000 ռուբլ դրամով ես ծածան թոշակ։ Այնուհետև հավելագորումներով եկան սորայրը 50 տարվա աշխատանքի ստաժը ունի 50 մայան տամ ստանում։ Ես կարամ ապրեմ ինքը ուջունը պահեմ։ Երկրորդն էլ մեր տղերքը հողի համար զոհվել են, բայց հողը սորանդ իրանդ իրականա։ Ինչու գյուղում են 120 հեկտարոնոց արդից գոնե մի տեսնելը չի մշակվում, չէ որ տափաստանային տարածքներ սորվայրը մշակվում, ամեն ինչ թումը գյուղն է հացատիկան, եգի տա ծորին են, առաջ ամեր սովորկները պահարում։ Իսկ մի գուծ է դուք ձեր փորձով երիտասարդներին օգնեք այդ աշխատանքներն իրականացնել։ Նյութական լինելու դեպքում անպայման օգնեմ, ես մասնակետ մարդում, բայց ում սովորացնեմ։ Պաստորեն երիտասարդները։ Երեխաները գյուղատեսական տեխնիկան ավարտել են, մասնակցեն սովորել, որ գյուղում ապրեն։ Հիմա դա պետք է չկա այդ գյուղում այդ մասնակցները, ինչպես մնացողները, ում երեխաս էլ չքացար, սոր կրվի դաշտ մամին է, մին էլ վիրավոր տան նստածա։ Ինչո՞ւ պիտի իրան երեխան պահեն։ Ավարտվեց սոցարթակ հաղորդաշարի հերթական թողարկումը։ Հաղորդման հեղինակ՝ Լիրա Ղալայան, հնչյունային ռեժիսոր՝ Լյուդմիլա Ազատյան, մոնտաժող օպերատոր՝ Կարինե Հայրապետյան։ Կհանդիպենք հաջորդ հուրփաթ նույն ժամին 15:15-ին։ Կսպասեմ ձեր արձագանքներին։